Ողջույն, ես Դանին եմ, շրջանային կենտրոնի սպասարկման համակարգողն այստեղ, Սանիթաունում, Կալիֆոռնիա։ Այսօր ցանկանում եմ քննարկել HCBS-ի հիմնարար կանոնակարգի առաջին դրույթը՝ մուտք համայնք։ Էությունն այն է, որ մարդիկ, ում մենք օգնում ենք, պետք է ունենան համայնք մտնելու նույն իրավունքները, ինչպես բոլորը, ներառյալ ժամանցային գործունեություն և աշխատելու հնարավորություն, և իրենք են որոշում, թե ինչպես ծախսել գումարն ու ժամանակը։ Սա Վենուսն է, օրվա ծրագրերի համակարգողը։ Եկեք տեսնենք, թե ինչպես ապուրի տարան, բեյսբոլի մահակը և Ջեքսոն Փոլոքը օգնեցին նրան, որ աջակցի Լորենցոյին իր տեղը գտնել համայնքում։ Ինչպե՞ս ես, Վենուս։ Կարո՞ղ ենք խոսել։ Իհարկե, Լորենցո։ Ինչու ես տխուր։ Դե, ինձ դուր է գալիս առօրյա ծրագիրը, բայց ես կարող եմ անել ավելին։ Հասկացա, ընկերս։ Արի գտնենք մի բան, որը կատարյալ Լորենցո է։ Ինչ կարծիքի ես։ Աշխատանք, հասարակական գործունեություն, կամավորություն։ Գլուխ չգովեմ, բայց այս հարցում ես իսկապես շատ լավ եմ։ Օգնել եմ Մայային և Սթիվենին։ Այո, Վենուսը լավագույնն է։ Նա օգնեց ինձ աշխատանք գտնել։ Գուցե գաս միասին աշխատենք։ Ինչ կարծիքի ես։ Ուզում ես։ Ես փող շատ եմ սիրում։ Բարի լույս, Մայա։ Ո՞վ է ընկերդ։ Ողջույն, պարոն Կրյուգեր, սա Լորենցոն է, նրան աշխատանք է պետք։ Կարող ես հետևել հրահանգներին, շարել տարաները, թանձրապուշ սիրում ես։ Այո, այո և ոչ։ Դե, երեքից երկուսն արդեն վատ չէ։ Դու ընդունված ես, տղաս։ Յուհու! Շնորհակալություն, որ այսքան բարի գտնվեցիք։ Եթե նա Մայայի գործի կեսն էլ անի, ես Քրիստալ Լեյքի կակամորթի պես երջանիկ կլինեմ։ Այո, Մայան լավ է աշխատում։ Լորենցոն էլ այդպիսին կլինի։ Եթե նա հետևի հրահանգներին, նրա մոտ ամեն ինչ կստացվի։ Ձանձրալի է։ Այո։ Այո։ Դու դրանք այլ կերպ պետք է դասավորեիր։ Ինչ կարող եմ ասել։ Ես նկարիչ եմ, ընկերս։ Դու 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 դու։ Օ։ Ահա։ Ափսոս, ընկերս, չնեղվես։ Հասկացա ինչ անենք։ Հեյ, ընկերս, շատ ուրախ եմ, որ դու փորձում ես միանալ թիմին։ Մի անհանգստացիր, ես քեզ չեմ վնասի։ Աչքդ գնդակին պահիր։ Շնորհակալ եմ, Ստիվեն։ Արագ գնդակ։ Ծուր գնդակ։ Փոփոխություն։ Լավ։ Հեյ, ընկերս, առաջին բազան այն կողմում է։ Ահ, կարծում է ինձ մոտ այնքան լավ է ստացվում։ Դու չես մեղավոր, ես եմ։ Դա իմ սխալն էր։ Ես պետք է այն երկու տոպրակի մեջ դնեի։ Ես պետք է ավելի լավ մտածած լինեի։ Իրար նման մարդիկ չկան։ Դե սկսիր, ընկերս։ Կներես, Վենուս, ես փորձեցի, այս ամենն ինձ համար չէ։ Ոչ, իսկապես շատ եմ ցավում։ Եթե ինչ-որ բան մեկի մոտ ստացվում է, պարտադիր չէ քեզ մոտ էլ ստացվի։ Ինձ մոտ ոչինչ չի ստացվում, ես ամեն ինչ փչացնում եմ։ Մենք բոլորս էլ փչացնում ենք, ընկերս, բայց ոչինչ։ Կյանքը խառնաշփոթ է և գուցե դա հենց այն է, ինչ մեզ այս պահին պետք է։ Ուզում ես միանալ։ Այո։ Հիանալի է։ Լորենցոյի հետ համագործակցելով՝ Վենուսը հասկացավ, որ ընդհանուր մոտեցումը չի գործելու։ Նա անհատականացրեց աջակցությունը և օգնեց նրան գտնել իր տեղը համայնքում։ Համայնք մուտք գործելն ամեն մեկի իրավունքն է։ Ինչպես կարող ես ավելի լավ համագործակցել մարդկանց հետ, ում օգնում ես։ Հիշեք, Մեծ ազդեցիկ փոփոխությունը կարող է սկսվել փոքր զրույցից։ Որպես ծառայություն մատուցող լինել անձնակենտրոն նշանակում է լսել այն մարդկանց, ում օգնում ես, եւ գործել համաձայն լսածիդ։